կրթության հանձնաժողովի անդամի հետ, Կնյազ Հասանովն է կարծեմ ընդունում, եւ սա թվով մոտ 20-րդ հանդիպումն է, դասագրքերով թրքացման եւ հայրենազրկման մասով եկել եմ հորդորեմ հերթական անգամ, եւ այսօր ձևաչափը այլ է։ Ես կրթության հանձնաժողովին եկել եմ կրթեմ եւ իմ բանաձևը այլ է, իմ բանաձևը կրթվելը պարտադիր է եւ պարտադիր կրթության համար ես եկել եմ պայքարեմ։ Մինչ այդ ես հանդիպել եմ նաեւ կրթության նախարարության տարբեր բարձրաստիճան չակերտավոր պաշտոնյաների հետ, նրանց էլ եմ ուզում կրթել եւ ցանկացած պաշտոնյա, որը պաշտոնա զբաղեցնում եւ ի պաշտոն է կատարում սխալ գործողություններ, դրանց համար պարտադիր է կրթությունը։ Այսօր ես եկել եմ կրթվելը պարտադիր է ձևաչափը զարգացնեմ նաեւ օրենսդիր մարմնում, որովհետեւ այստեղ էլ խնդիր կա կրթության դրա համար։ Նիկոլ Փաշինյանի գրառումներին ծանոթացել եք։ Այսօր տեսել եմ գրառումները, այսօր տեսել եմ, ասեմ, որ ժամ առ ժամ, րոպե առ րոպե այդ գրառումները ավելանում են եւ սա ճնշում է քաղաքացու վրա։